Հաջորդ ելույթի համար հրավիրում եմ Արսեն Ջոլֆալակյանին իմ քայլը խմբարծությունից։ Իդեպ վերջերս Ֆրանսիայի Նիս քաղաքում տեղի ունեցած հունա-հռոմեական ոճի ամշամարտի միջազգային մրցաշարում պարոն Ջոլֆալակյանը նվաճել է ոսկե մեդալ, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ և ձեզ և մեզ։ Շատ շնորհակալություն։ Իրոք մի քիչ մեմի նման ստացվեց նաև այդ պատգամավոր ազգային ժողովի հաղթել եմ բշամարտի մրցաշարում, տպավորություն էր, թե բացարձակ կապ չունի բշամարտի հետ այդ մարզիկը։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգարժան փոխնախագաներ, հարգելի կոլեգաներ, կառավարության անդամներ, մի շարք անվանի մարզիկների և սպորտի գործիչների խնդրանքով եմ այս ամբյունին մոտեցել, խնդրել եմ, որ անպայման խոսեմ սպորտի կարևորության, դերի, նշանակության մասին հենց մեր երկրի համար, Հայաստանի Հանրապետության համար։ Ինչու, որովհետև մինչ այսօր բավականին քիչ է այդ մասին խոսվում և նաև շփվելով հասարակության տարբեր շերտերի հետ, համոզում եմ ևս մեկ անգամ, որ բավականին մակերեսային է պատկերացումը սպորտի դերի և նշանակության մասին։ Հիմնականում շատերս կարծում ենք, թե միայն այդ հաղթանակն է և հանրահռչակումը։ Ճիշտ է, դա շատ կարևոր է, շատ լավ է, բայց իրականում այդքանը չի, շատ ավելի շատ է։ Բայց մինչ բուն թեմային անցնելը, պարոն վարչապետ, մարզաշխարհի անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, որ կրթության, գիտության, մշակույթի անվան մեջ նախարարության վերականգնվեց նաև սպորտը։ Դա շատ կարևոր էր և հստակ ուղերձ մեր վերաբերմունքի մասին սպորտին։ Եվ չնայած սպորտը միանում է կրթության, գիտության և մշակույթի նախարարությանը, այնուամենայնիվ այստեղից նաև որոշ բացատրություն մեր մարզասերներին, դրական է, որ փոխնախարարության մակարդակով գործառույթները գրեթե ամբողջությամբ պահպանվելու են, այսինքն մենք կարող ենք նույն ֆունկցիաները իրականացնել, ինչ որ նախարարություն եղած ժամանակ։ Հիմա վերադառնամ հիմնական թեմային և նշեմ սպորտի կարևորությունը, կարևորությունները։ Կսկսեմ առողջությունից, քանի որ երևի թե բոլորս ենք համաձայն, որ այն ամեն ինչի հիմքն է։ Ֆիզիկական կուլտուրայի սպորտի դերն այս առումով հաստատ անփոխարինելի է, հատկապես մեր օրերում, երբ համակարգիչները, նորարական տեխնոլոգիաները մտել են մեր առօրյա գրաֆիկ, և եթե մեր պատանի երեխա հասակում մենք բոլորս ավտոմատ զբաղվում էինք ֆիզկուլտուրայով, բակերում, վասկերով, խաղերով, գնդակով և այլ խաղերով, այսօր գրեթե ցավոք սրտի դա չկա և շատ է քչացել, ուստի մենք շատ ավելի ուշադիր պետք է լինենք և մանկապարտեզներից սկսած, և դպրոցներում, և մնացած սպորտային կառույցներում, որպեսզի ֆիզկուլտուրային և սպորտին ավելի մեծ ուշադրություն դարձվի։ Շարունակելով թեման, որ այստեղ շատ կարևոր է, խնդրեմ ուշադիր լինեք սպորտի նշանակությունը, դպրոցում ունենալով առողջ աշակերտներ, մենք միանգամից երկու գերխնդիր ենք լուծում։ Մեկ, ունենում ենք առողջ զինվոր տղաների պարագայում, այստեղ է նաև պարոն Տոնյանը, և երկրորդ, առողջ մայրեր աղջիկների պարագայում, որը իրենից ևս մեկ հարց է լուծում, դեմոգրաֆիական որակյալ աճ։ Չէ, որ մեր նպատակը միայն քանակը չի, այլ նաև որակն է։ Եվ նաև միջազգային ասպարեզում սպորտի դերի մասին, նրա բերած հեղինակության, դրական համբավի, այսպես կոչված soft power-ի մասին, սա կարծում եմ մի բնագավառ է, որտեղ համեմատաբար ստեղ միջոցներով մրցում ենք աշխարհի հզորագույն երկրների հետ, անկախ նրանց տարածքային մեծությունից, ազգի բնակության քանակից և տնտեսական հզորությունից։ Եվ ինչն է կարևոր, հավասար հարտակում ենք և շատ պատվով ենք մրցում։ Այս առումով երևի թե սպորտի դերը ունիկալ է, երևի մի փոքր կարող է մրցել մեզ այդ մշակույթը, որ շաբաթներ շարունակ աշխարհի կամ օլիմպիական խաղերից մեդալ նվաճելով մեր երկրի մասին խոսում են CNN-ով, BBC-ով, մնացած բոլոր կարևոր հեռուստաալիքներով։ Պարոն վարչապետը ճիշտ նշեց, հեղափոխության ժամանակ ևս այդ ամեն ինչի մասին արվում էր, բայց հաճախ չեն կարող, ճիշտ է, չի հաճախ վանել հեղափոխություն անել, այնպես որ ավելի լավ է աշխարհի չեմպիոն դառնալ և օլիմպիական խաղերի։ Մի ցուցանիշ բերեմ, մի ցուցանիշ, յամայկացի ատլետ կա, վստահեմ շատերը գիտեք, Հուսեյն Բոլտ, բոլոր ցուցանիշներով Յամայկայի մասին ավելի շատ խոսվում է շնորհիվ նրա, քան մնացած այդ
բազմամիլիոնանոց պետության նվաճումների, հա, այսինքն մի մարդը մի ամբողջ պետությունը սարկել է աշխարհահռչակ եւ շատ է խոսում Յամայկայի մասին, հենց շնորհիվ Հուսեյն Բոլտի, այնպես որ պետք է դայվս կարողանանք ճիշտ օգտագործել եւ ծառայեցնել մեր երկրի շահերին։ Չմոռանանք, որ սպորտային հաղթանակները միավորում են ազգը, որը անչափ կարեւոր է, թեկուզ եւ ժամանակավոր, բայց առօրյա հոգսերից են կտրում, աճում է հայրենասիրության զգացողությունը, հարգանքը մեր դրոշի հիմնի, մեր ազգային սիմվոլների նկատմամբ։ Եվ նաև շատ կարևոր կետ, սպորտը աշխատանք է, զբաղվածություն, այսինքն այն մարդիկ, ովքեր այսօր զբաղվում են սպորտով, չեն հայտնվի աշխատաշուկայում եւ չեն ծանրաբեռնվի առանց այն էլ մեր այդքան ծանրաբեռնված ճյուղը, հա, այն է, չեն դասվի գործազրկների թվին։ Նաև կտրում է պատանիներին փողոցներից, այսինքն կրիմինալի նվազում է լուրջ սպորտի միջոցով, դաստիարակությունը, բոլորս ենք երևի համաձայն, որ սպորտի միջոցով այնպիսի գծեր է մարդու մոտ զարգանում, օրինակ դիսցիպլինա, աշխատասիրություն, դժվարությունների հաղթահարման կարողություն, այս ցանկը կարող եմ շատ երկար շարունակել, բայց իրականում թերագնահատել սպորտի կարևորությունը անթույլատրելի է։ Եվ վերջում, որպես առաջարկներ, որը գրավոր կփոխանցեմ անպայման Տիկին Մակունցին, շատ ուրախ եմ, որ նման հնարավորություն են ձեռեցիք, որովհետև կային բաներ, որ ցանկալի կլիներ կառավարության ծրագրում ներառեինք, եւ սա իմը չի, սա տարբեր կողմերից եկած առաջարկներ են, հիմնականում պարաօլիմպիկ սպորտի կարևորության մասին կցանկանայի, որ ֆիքսենք, շեշտենք մեր կառավարության ծրագրում, որբիսի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար եւս նպաստավոր պայմաններ ստեղծվեն սպորտով զբաղվելու։ Ներառենք սպորտային ቱրիզմը, որը վստահեցնում եմ շատ լուրջ եկամուտներ կարող է բերել մեր տնտեսությանը եւ նաեւ սպորտային ինֆրաստրուկտուրան ավելի զարգացնել։ Ֆիքսենք յուրահատուկ կերպով բանակ սպորտ կապը, ինչի մասին արդեն խոսվեց, եւ նաեւ առանձին կարեւորենք ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի Հայաստանի Պետական Ինստիտուտի դերը, չէ՞ որ այնտեղ մեզ գումար է ծախսվում այդ կառույցի վրա, եւ պետք է կարողանանք այդ ամբողջ գիտական բազան օգտագործենք մեր սպորտը ավելի ժամանակակից, ավելի նորարարական մեխանիզմներով զարգացնելու ուղղությամբ, եւ այդ կապը ուղղակի պետք է անխափան լինի մի բան, որը ցավոք սրտի մինչեւ այսօր այդքան էլ ճիշտ չի օգտագործվել։ Եվ խոսքս ավարտեմ ԱՄՆ-ի նախագահներից ամենասիրվածից Քենեդիի խոսքերով. «Թրիշկ լուսնի վրա եւ օլիմպիական մեդալներ, դա է երկրի հեղինակությունը»։ Փորձենք երկու ուղղությամբ էլ առաջ գնալ։ Շնորհակալություն։